ինչպիսին էր կանանց կենցաղը Վանի թագավորությունում։ Ուրարտական սեպագիր արձանագրություններում կին բառը վկայված է ուեդիա, վեդիա և լուտու ձևերով։ Վանի թագավորության պատկերագրությունում ներկայացված բարձրաստիճան կանանց հանդերձանքից դատելով պարզ է դառնում, որ նրանք կրել են ճոխ զգեստներ մինչև կոնքերը, երբեմն նաև մինչև փեշերը հասնող գլխաշորեր, նեղ գոտիներ։ Առանձնահատուկ տեղ են զբաղեցրել զարդերը՝ հերակալներ, ականջօղներ, շքասեղներ, ապարանջաններ, ուլունքաշարեր և այլն։ Ուրարտական մի շարք հնավայրերից գտնվել են օծանելիքի փոքրիկ սրվակներ, որոնք առօրյայում գործածել են ուրարտացի կանայք։ Վանի թագավորության պատկերագրությունում ներկայացված են ինչպես բարձրաստիճան կանանց, այնպես էլ հասարակ, օրինակ՝ հացթուխ կամ կարպետագործ կանանց պատկերներ։ Մեզ են հասել նույնիսկ երաժիշտ կանանց պատկերները։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։